առաքյալները զոհվեցին մեկ-մեկ, Բարդուղեմյոսի կաշին հանեցին, իսկ Հակոբոսին քարհալած արին, ապա այրեցին և Մաթևոսին, ու սղոցեցին նախանձահույսին, առաքյալներին Պետրոս, Փիլիպոս, գլխի վայր կախված դաժան խաչեցին, Թովմասը ընկավ սվինահարված, Հուդան էլ խոցվեց նետից արձակված, իսկ Անդրեասը խաչի վրայից ցնծությամբ գոչեց իլուր ամենքի, որ վաղուց է նա սպասել սիրով իր խաչելության այս ուրախ պահին։ Պողոսը գնաց հասավ մինչ Հռոմ, վկայեց խոսքը Հիսուս Աստծո, իր մահկանացուն այնտեղ նա կնքեց, մինչ վերջին պահը Հիսուս դավանեց, ամեն։